տարեստարի ավելանում է ջրային մոտոցիկլների թիվը, ջրային հեծանիվների, և մինչև այս պահը կոնկրետ հսկողություն չի իրականացվում։ Այս տարի կլինեն համապատասխան կիրառվեն համապատասխան միջոցներ կարգավորելու այդ գործունեությունը։ Հիմնական, ասենք, չեն իմանում վարման կանոնները, գտնում են ոչ ստապ վիճակում, ամենակարևորը մեզ մոտ պրակտիկան ցույց է տալիս, որ հիմնական դեպքերը տեղի ունենում երեկոյան ժամը 4-5-ից հետո, հիմնականում թե ջրային հեծանիվների, թե ջրային մոտոցիկլների, որովհետև արդեն մարդիկ գինովցած վիճակում են լինում և դժվար է պահել։